նրան, դա երեկ կայացած հանդիպումն էր, կարծում եմ, որ դժվար թե հասցրած լինեն արցախցիները վերական։ 8 միավոր է վաստակել Արայիկ Ասատրյանը, 15 ունի։ 8 միավորի տարբերություն։ Ռոբերտս մինչև վերջը սլանում Լորենսո Էրվին օղակի տակից։ Նետվում առաջ։ Մոտ էր Ջեյլին Գրոսը, բայց չկարողացավ։ Իսկ Միքայելյանը այսօր շատ ավելի բարդ դիրքերից էր կարողացել այս բասկետբոլիստը միավոր վաստակել։ Ջոշուա Ռոբերտս գեղեցիկ փոխանցում Միքայելյանին, Շատ գեղեցիկ դրվագ էր, սակայն արդյունքում եթե կարողանար միավոր վաստակել, ավելի լավ։ Միքայելյանն է գնդակով թողնում է առաջին քառորդի հերոսին Ջոշուա Ռոբերտսին, ով ընդամենը 18 միավոր ունի հավաքած առաջին քառորդում և 2 երկրորդում։ Ուոլեսն է բախ։ Եվ խորհուրդներ տալիս է իր խաղընկերներին։ Ռոբերտս բաց էին թողել Թաշոմբերին, դա այսօր հարկավոր չէ։ Եվ տուգանայինի նետումներով։ Գրեթե բոլոր ասպեկտներով Արցախը ավելի լավն էր առաջին քառորդում, քան Ջոշուա Ռոբերտս, Ֆրենսիս Համարում է, որ նրան տուգանքով կանգնեցրեցին, բայց մրցավարներ ուրիշ կարծիք ունեին։ Միավորանոցը Գևորգյանի կատարմամբ Ռայլից խլեցին գնդակը։ Մեծ ուժերի գնով Ռոբերտսը պահեց իր մոտ, Թաշոմբերի։ Պահանջվում է այս խաղը հասցնել տրամաբանական ավարտին և որքան հնարավոր է քիչ ուժեր ծախսել դրա համար, տեսան Մելքումյան։ Նա նույնպես վրիպում է ու միավոր։ Հիմա էլ Ալեքսանդր Ստեփանյանը տարվեց անհատական խաղով, Մելիքյան կամ Մելիքյանի առաջ։ Ռոբերտս պտտվեց, ինչպես խաղաց Ջոշուա։ Րոպեների ընթացքում Միքայելյան չկարողացավ փոխանցում կատարել, հիմա էլ սխալվում է Աբրահամյանը, երկուստեք սխալներ փոխանցումներ կատարելիս, Լորենցո Էրվին միայնակ նետվեց առաջ։ Բրայս Սեքսթոնը քրոսովերի օգնությամբ նա ձեռնունայն է թողնում Արցախի խաղացողին և վերջում էլ կարողանում Միավանյանի նետումը։ Հիմա էլ Էրվինն է գնդակով, օղակի տակից, երկու միա Մլիկ Ուոլես, ով նախորդ հարձակման ընթացքում կարևորագույն երեք կրակեց, ուղարկվել է պահեստայինների նստարան, հիանալի է պաշտպանվում Ռոբերտսը, փրկում է գնդակը, Սութոն պետք է այս վիրավորը։ Ջոշուա Ռոբերտս, Մակնուն ամեն կերպ փորձում է փակել իներ, Միքայելյան անկյունից, Բագրատ Միքայելյան! Մոտ դա չի ստացվում արդեն։ Մի քանի գրոհ են անցկացրել ու չեն կարողացել հաջող Այազ Թարսի այս գրոհը։ Կարող ենք այսպես ասել, տեսան Գրին նորից օղակի։ Պես միշտ կարելի ասել, թիմի ավագն էլ Բագրատ Միքայելյանն է, ով միշտ է ցույց է տվել իր ավագի Դավիթ Միքայելյանն է առաջին անգամ դիրք գրավել օղակի տակ, ստացել գնդակը, միանգամից հետ ուղարկեց այն Ռոբերտսին, Ֆրենսիս հեռվից, երեք միավ Ստեփանյանը, Վացյանի այս երեքը չի ստացվում, ափսոս, մեծ էներգիա և մոտիվացիա կավելանար թիմում, և Միքայելյան արագ։ Դիպուկ նետում կատարի Լևոնը, շատ անհաջող էր ռևերս լեյափը Լևոն Վացյանի, Գելքրիստ, 2, 3 րոպե երրորդ քառորդի ավարտին, պաշտպանությունը ճիշտ էր Արցախի, Ջոշուան պահեց գնդակը թիմի մոտ, Ջվայնը սլանում առաջ, և Շոսյանը արդեն ունի 6 միավոր, 14-ից 6-ը թիմի հենց իրենն են, Ռոբերտս լավ փոխանցում դեպի Էրվինը, որ պետք է արագ հարձակել, ստացվում է արագ հարձակման տակտիկան իրենց մոտ, Հարությունյան են մոտենալ հաշվի մեջ, քանի որ ընդամենը 3 րոպե 40 վայրկյան մնում, ինձ հաղթեց նրան ռիբաունդի համար պայքարում ու ևս երկու միավոր Գյումրու համար։ Ռոբերտ, Բագրատ Միքայելյան երեքից է սպառնում։ Չօգտվեց իրեն տրված հնարավորությունից Գյումրին հաշիվը հավասարեցնելու։ Բագրատ Միքայելյան և Հայկազ Գրիգորյան, լավ նետում կարողացավ կատարել FIMA-ի 21 համարը, բայց պետք էր փակել Ջոշուա Ռոբերտսին, որ դրանից հետո Ջոշուա Ռոբերտս քանակական առավելություն խաղում է Ջասթին Սատոնի հետ,